Եթերում Հայուհի ռադիոհանդեսն է։ Մեր հանդեսը բացում ենք ավանդական հյուրասրահ էջով և առաջարկում միանալ Հասմիկ Պետրոսյանի հետ մեր ծերույցին։ Հասմիկն Արցախ է տեղափոխվել Երևանից, որտեղ տեխնիկական բարձրագույն կրթություն ստանալուց և տարբեր աշխատանքներում իրեն փորձելուց հետո կոչումը գտել է արվեստի աշխարհում։ Մեր ծերույցի սկզբում փորձեցինք պարզել, ինչն է խանգարում կնոջը իրեն երջանիկ զգալու համար։ Մեկ-մեկ մարդիկ մորալն են կանգ առնել, ինչ-որ անընդհատ շտապում են։ Իրանց թվում է, թե տան հոգ, տան գործերը, բաները, որ մեկ-մեկ ասում ես, ինչու՞ չես էլի մի քիչ, ոնը քեզ հետևում, կամ ինչու մի բան անում, գնում ինչու մի տեղ, կամ ինչու, ժամանակ չունեմ։ Բայց ես համոզված եմ, որ ցանկության դեպքում մի ժամանակը գտնես ու պետք է փորձես մի քիչ քեզ սիրել։ Որ դու քեզ սիրեցիր, հաստատ կողքինդ քեզ ավելի կսիրի ու հաստատ ավելի շատ բաներ կարող ես անել ու գնահատվել ավելի, իսկ մենք մոռանում ենք այդ դրա մասին, որ ես խոսում եմ աշխատանքի, բայց առաջի հերթին հիշեցի, որ երբ որ ինքնաթիռում ասում են թումի բանը պատահում, առաջին ինքդ պետք է քեզ օդ տաս նոր երեխային, որ ուժ ունենաս, կարողանաս երեխայի կողմը։ Հիմա նույնն էլ ինձ թվում է, այս տարբերակում է, դու առաջինը պետք է քո մասի մտածես, քեզ հարստացնես հոգեպես, հաստատ դրանով ժամանակի կարող է ստեղծես, ավելի բոլորի երջանիկ կլինեն։ Դե կարող ենք ասել, որ սա ձեր բարեմաղթանքն է մեր հայուհիներին, սիրեն իրենք իրենց։ Այո, սիրեն, այո, որովհետև եթե դու սիրում ես քեզ, հաստատ կողքինն էլ կծաղկի, կգեպեց կանա, միշտ լավատես լինես, համոզված եմ, ամեն ինչի մեջ պետք է լավը գտնել։ Հիմա դառնանք ձեր մասնագիտությանը կամ զբաղմունքին, ասացիք այսօր արվեստի մեջ եք, ինչով եք զբաղված, ինչով է ձեզ գոհացնում ձեր աշխատանքը, ինչով է ձեզ դուր գալիս, ինչով է գրավել։ Ես անկեղծ ասած պոլիտեխնիկն եմ ավարտել, թեկուզ հայրս նկարիչ է, հորեղբայրս նկարիչ են, հայրական կոմից ես բոլորն են ճարտարագիտականներ, ձեզ ճարտար ձեռքեր են ունեցել, գիտեք ինչ ոնց ստացվեց, չէ, ինձ երբեք չեն ասել, որ իմոթ նկարել լավ է ստացվում, անկեղծ, ու այդ ժամանակ էլ հենց նոր համակարգիչներ բաներ այդ այտենց, բայց մտածել եք ներկերի նկարների, այո, նկարականների արանքում, ես իհարկե ինքս ինձ, չէ, ես ինքս ինձ փորձել եմ նկարել, բայց չեն ասել լավ կստացվի, իմ մոտ էլ միշտ տենց բան կար, որ եթե ես մի բան անեմ, պետք է լավը լինեմ, եթե ես նկարիչ լինեմ, պետք է շատ լավ նկարիչ լինեմ, ու սենց ոնց որ այդ վախը մեջ ես կար, դրա համար այդ գծով չգնացի։ Ոսե հայրիկը հեռու է պահել մտածելով, որ աղջիկները կանայք լավ նկարիչ չեն լինում։ Ուղղակի մի քիչ հայրիկս ամենաբարի, ամենալավ լավն է, բայց մի քիչ նկարիչները ինձ թվում է էգոիստ են, այդ հարցով իրանք էգոիստ են նկատում եմ իրանք կոմպլիմենտ անելուց կամ ինչ-որ, հետո որ իրանց երեխաներ, հայրիկը ուրիշներին դասաբանդել է, բարեկամներ ունենք, որ օգնել է, սովորացել է, հա, որ ինստիտուտ են ընդունվել, բայց ոչ ձեզ, ոչ ինձ, հա, բայց այդ ժամանակ պատկերացեք, այդ որ համակարգչային այդ պահերը կար, դա դուր էր գալի, դրա համար ինձ մտածեցի ու այդ ուղությամբ գնացի, կիբեռնետիկա ֆակուլտետն եմ ավարտել, բայց կյանքում միշտ պետք է գալիս, ասեմ, գծագրական բանը միշտ էլ կյանքում ինչ-որ տեղ օգտագործվում է, բայց գեները շատ ուժեղ բան են ու մասնագիտությամբ չաշխատեցիք։ Մասնագիտությամբ չէ, բայց համակարգչի հետ կապված բանում փորձում եմ ինչ-որ, բայց իմը չէր, արդեն գնալով ես գումարի, որ ինձ հետաքրքիր չի ու երկար ժամանակ, որ չէի աշխատում, նյուջալից այդ պահն է կա, երբ որ դու քո հետաքրությունները բաները չունես, անկախ դրանից ամուսնուց շատ ես ներվայնացնում, երբ որ երկուսն էլ իրանց հետաքրքրությունները ունեն, արդեն այդպես ավելի ճիշտ է, ու երբ որ մի օր արդեն 33 տարեկանում ես հայտնաբերեցի կավը, սկսեցի արվեստանոց, որտեղ տարբեր տարիքի կանայք
տարբեր մասնագիտություններով պարզապես գալիս էին, այդ զբաղվում էին ու շատ լավ ուսուցչուհի ունեմ, որը իմ ընկերն է, Լիլիթ Խանահյան, ինքը ինձ ցույց տվեց մի ուրիշ աշխարհ, գեղեցիկ է աշխարհը, շատ շնորհակալ եմ, որովհետև ինձ համար այդ կավը բրուտի հետ կապված էր, այդ կինոներից բանից դենց էի պատկերացնում, բայց իր մոտ դա չկար, իր ինքը լրիվ ձեռքով էին անում ու հենց լրիվ ուրիշ վերնիսաժի աշխատանքներ չէր, այլ լուրջ նկարիչների աշխատանքներից սկսած դենց փորձում էինք ճաշակ, գույն սովորել ու 10 տարի ես կավով աշխատում էի, հաջողվեց իհարկե 3 անգամ նկարիչների միությունում աշխատանքներս ցուցադրվել է, Լիլիթին եմ շնորհակալ, որովհետև ինքը սիրով էր մեզ այդ աշխատում ցույց տալիս, կավից ստեղծված իրեր էին դրանք, այո, ցուցադրվեցին, այո, ցուցադրվեցին, հիմնականում մի քիչ Աֆրիկա ոճի մեջ, հա, մի քիչ հարազատ է իրանց այդ կոլորիտը ու դա մի ուրիշ աշխարհ էր ինձ համար, մի ուրիշ աշխարհ բացվեց, այդ ժամանակ իմիջալից հայրս նկարներ սկզբից տեսա, որ Մոսկվայում էր, հա, ասես լավ է բան, բայց հետո եկավ իրականում տեսավ, արդեն ես զգացի, որ ինձ հպարտությամբ ասում էր, շատ սիրուն է բան, ինձ էլի, ու մի քիչ մենք ավելի ընկերներ դառանք ու իր կարծիքը միշտ հաշվի եմ առել, ինքն էլ իր նոր աշխատանքները բան ինձ է ցույց տալիս։ Ո՞վ ձեր աշխատանքն այսօր հաճույքի համար է, թե ապրուստի։ Կավից հետո պատահական ինտերնետում պոլիմերային կավին ծանոթացա, հիմա սարքում եմ մանկական սպասք բալիկների համար, իրանց սիրած մուլթերոսներով, դա իհարկե լրիվ ուրիշ է, որովհետև հաճույքով է կար, շատ մեծ հաճույքով, մեկ-մեկ ինձ բռնացնում եմ աշխատելու ընթացքում, ինչ ժպտում եմ, որովհետև որ ստացվում է, ինչ-որ մտածում եմ ու հետո իմ գնորդները կամ փոքրի բալիկները ում համար գնում են, արձագանքները ինձ ավելի ուժ է տալիս, որտեվ միշտ ասում եմ, որ զգացում եմ, որ սեր է դրված մեջը ու երեխաները ճաշկ են ուտում դրա համար, քնում են գտալ պատարակով, որտեվ իրանց իրաց հերոսն է, իրանց անունն էլ գրում եմ, բան այդպես, իհարկե որ համեմատում եմ, երջանկություն եք պարգևում մեր փոքրները, հա, բայց դա ստանում եմ նաև, ես տալիս եմ ու կրկնակի ստանում եմ, ինձ հա ավելի սենց ոգեշնչում է այդ ամեն ինչը, որ նոր էլի ստեղծագործեմ, իհարկե էլի ստեղծագործություն է դա, բայց կավը հետ համեմատում եմ, ոնց որ կավը, որտեղ սկսենք նրանից, որ Աստված կավով ստեղծեց Ադամին ու Եվային, հա, հենց, հա, հենց շատ, որտեղ շատ ուժեղ էներգետիկա է տալի, շատ ուժեղ էներգետիկա է տալի, երբ որ ես կավով աշխատում էի, կավի միջոցով ինձ լիքը դասիրակել է, որտեղ դառնես ավելի համբերատար, լավ դրական էներգիա է տալի, ինչպես ինչ էներգետիկայով դու աշխատում ես, կավի վրա վերջնական աշխատանքից տերևում է, եղել է դեպք, որ ես ինչ-որ վախեր ունեի ու մի հատ դիմակի պատրաստում սևամորթի ու այդ վերջում դուրս եկավ վախեցած աչքերով, ինչքան փորձեցի ես իր հայացքը փոխեմ, չստացվեց, շատ հետաքրքիր է, հա, ու նաև ամեն ինչի մեջ պետք է իդեալական չփորձեմ սարքեմ, այդ պահը օրինակ որ առաջ ասում չէ, սա գող չեմ, պետք ավելի լավ լինի, ավելի լավ, հիմա փորձում եմ թեթև նայել ամեն ինչին ու դա կյանքի մեջ էլ անդրադառնում, մտածում եմ ավելի վատ բաներ կա, դրա համար սենց թեթև եմ նայում, կավը ասեմ շատ-շատ ինձ դասիրակել ու հիմա կարոտում եմ, որովհետև ինչն է խանգարում հիմա զբաղվելու դրանով, հիմա կասեմ ժամանակը, բայց միշտ կարելի է ժամանակ գտնել, բայց հույսով եմ մոտ ժամանակներս, իհարկե մի քանի ամիս առաջ էլի մի պահ եղավ, երեխաների հետ կավագործությամբ էլի զբաղվեցի, համ ես էի հաճույք ստանում, համ զգացի, որ երեխաները լավ էներգիա են ստանում դրանից, հիմա ուզում եմ էլի ցենց մեկ-մեկ վերադառնամ, ձեռք տամ այդ կավը, այդ էներգիան զգամ, նաև բատիկայով եք զբաղվում, դրան ինչպես գնացիք, ժամանակ այդ որ կավով սկսել էի զբաղվել, ինձ տարբեր ուղղությունները հետաքրքրեց ու ընկերուհի ունեմ, որը այն ժամանակ Ռուսաստանում էր ապրում, ինքը Երևան էր եկել ու տենց որոշեցի մի անգամ այդ էլ փորձեմ, տեսնեմ այդ ինչ է, բայց չստացվեց, մի քանի աշխատանքներ ունեմ, շատ չէ, կավագործությամբ օրինակ աշխատանքներ ունեի, որը նաև վաճառել եմ, նվիրել եմ, բայց իկան մենակ երևի մի երկու հատ շարֆիկներ եմ նվիրել, իմ ձեռքի աշխատանքները հիմնականում ինձ համար եմ արել, իհարկե լրիվ ուրիշ բան է, այդ դրա մեջ է փորձեցի, բայց չստացվեց, բայց շատ ուժեղ էներգետիկա է ինձ պահանջում, ինքը շատ խլում է ու չի տալիս դրա փոխարեն, հա տալիս է վերջում, որ նայում ես, ասում ես, վայ, ես եմ արել, ինչ սիրուն ա ստացվել, բայց չի, բայց ես ամեն անգամ ինձ քամում է,
իսկավ այդ հարգությունություն, ական վերսնա տալիս է։ Մեծ հաշվով, արվեստն ինչ է տալիս մարդուն։ Հարստ ես լինում արվեստով, ամեն ինչը արվեստ է, ինձ թվում է, որ սենց նա մեզ շուրջ բոլորը, ամեն ինչի մեջ եմ ես, բնության հրաշք է, բնությունն էլ արվեստ, որովհետև ամենամեծ տարիներով ինչքան մեծանում ես, այդքան ավելի շատ ես դա նկատում ամեն ինչի մեջ։ Շատ լավ վարսահար դառնել է արվեստագետ, որտեղ պետք է կան արհեստավորներ, ովքեր արհեստը բարձրացնում են արվեստի մակարդակի։ Դա նկատումն եմ ու չգիտեմ, ես հիմա առանց արվեստ չեմ պատկերացնում, որովհետև առաջերտին ես զգում եմ, որ աճում եմ արվեստի միջոցով, ինչ-որ նպատակներ դնում եմ ու հասնում եմ դրան, ավելի համբերատար է ինձ էլի դարձնում, ոնց որ ասացի, գեղեցիկը նկատող, զիջող, որովհետև դա ամեն ինչը օգտագործում ես։ Գեղեցիկը կփրկի աշխարհը, ինչպես ասել են մեծերը։ Ընդհանրապես բոլոր արվեստները ունեն այդ նպատակը՝ աշխարհը փրկելու, գեղեցկացնելու, մարդկանց չորությունից զերծ պահելու, մարդկանց երջանկացնելու։ Այ, ճիշտ եք ասում, չորությունից, որովհետև ինձ թվում է արվեստի մեջ բարությունը այնքան շատ է, արվեստի մեջ սեր պիտի լինի, Աստված պիտի լինի։ Շնորհակալություն Հասմիկ։ Եղերջին հարցս, ասում են յուրաքանչյուր անուն մի տեսակ կոդավորում է մարդու էությունը, ձեր ծաղկանունը ինչ որ ձևով կոդավորում է ձեր էությունը։ Ճիշտ ասած, իմ անունը պատահական են տերել, մտածում էին Լիլիթ կամ Հասմիկ դնեին, տատիկս Լիլիթ Բամբաներկա գալիս է ու տենց որոշում են Հասմիկ դնել։ Իհարկե որպես սիրուն ծաղիկ համաձայն եմ, բայց ես գիտեմ, որ վատ հոտուն։ Ոչ թե վատ հոտուն։ Դե չգիտեմ, շատ հոտուն։ Այդ պահով մի քիչ փորձում եմ։ Սևակին հիշեցի, ասում էր. Աշնան Հասմիկն ինչով է վատ գառնան վարդից, դեռ ավելին, երբ աշխարում օրն է մարում, ծաղիկները շատ ավելի սուր են բուրում։ Շատ շնորհակալություն, որտեղ երբեք չեմ լսել, շատ շնորհակալություն, շատ գեղեցիկ է ասված, ես արդեն այդ իմ անվան հետ կապը։ Իհարկե, սա ասում եմ խոսքը մեծ տարիքում սիրահարվելու մասին է, ասինքն մեզ տարիքում էլ կարելի է խելքը կորցնել սիրում, բոլոր տարիքները ենթակա։ Այո։ Շնորհակալություն հաճելի և հետաքրքիր զրույցի համար, կհանդիպենք։ Հիշեցնում ենք, եթերային ձեր ուղեկիցը Հայուհի ռադիո հանդեսն է, մեր հյուրն էր Հասմիկ Պետրոսյանը։ Թողարկումը շարունակում է մի սիրո պատմություն էջը, որտեղ կներկայացնենք մեծանուն գիտնական, լեզվաբան, բառարանագիր, ակադեմիկոս Հրաչյա Աչյարյանի սիրո տխուր պատմությունը, որը շատ քչերին է հայտնի։ Ավարտելով Սորբոնի համալսարանը եւ մասնագիտական բարձրագույն կրթությունը շարունակելով Ստրասբուրգում, մեկ կիսամյակ լսելով ականավոր հայագետ Հյուբշմանի դասախոսությունները, 1898 թվականին Աճարյանը գալիս է Հարավային Կովկաս եւ նվիրվում ուսուցչության ու գիտական աշխատանքին։ Որոշ ժամանակ անց, 1902 թվականի ամռանը, Շուշիից հրավեր է ստանում թեմական դպրոցում հայոց լեզվի եւ գրականության ուսուցչի աշխատանքի թափուր հաստիքի համար։ Հենց այստեղ էլ նա հանդիպում է իր ապագա կնոջը՝ Արուսյակին։ Գեղանի Արուսյակը դառնում է Աճարյանի կյանքի անմնացորդ նվիրված գողակիցը, ով ամեն ինչ նվիրաբերում է ամուսնուն, նրա նպատակներն ու ցանկությունները դարձնում իրենը։ Նրանցերը եղել է անկեղծ ու փոխադարձ, եւ ոչինչ, ոչ առաջին համաշխարհային, ոչ ջարդարար թուրքերի նախաձեռնած հայոց կոտորած նուգախտերը չեն բաժանում նրանց թե ֆիզիկապես եւ թե հոգեպես։ Շամախու կոտորածից փրկված մոտ 600-ի չափ հայերի հետ ամուսինները Ղարաբաղից գաղթում են Ենզելի, որտեղ էլ մեծ մանկավարժը ստանում է Խորհրդային Հայաստանի կառավարության հրավերը եւ կնոջ հետ ժամանում Երևան, դասախոսական աշխատանքի անցնելով Երևանի պետական համալսարանում։ Համալսարանը դառնում է նրա կյանքի հետագա 30 տարիների արգասաբեր ուրանը։ Մինչև ուղնուցու զմանկավարժության ոշտված Աճարյանը կրթում ու դասյարակում է տասնյակ սերուններ, շարունակում բեղնավոր գիտական աշխատանք ծավալել։ Աճարյանը գոհ էր իր անձնական ու աշխատանքային կյանքից, երջանիկ էր կնոջ հետ,
սիրում էր գործը, որին նվիրվել էր այնպիսի մեծ ճանասիրությամբ, բայց այս երջանկությունը երկար չի տևում։ Մեկ տարի անց մահանում է Արուսյակը։ Նա ընկղվում է խորվշտի մեջ, և որպեսի կնոջ գարոտն առնի, զգա ներկայությունը, նրա ամենասիրած շրջազգեստը կախում է պատից, և ամեն օր դասերից վերադառնալիս զրուցում դրա հետ, պատմում իրանց կացրած դասերի և գալիք օրերի անելիքների մասին։ Բայց օրերից մի օր, գողերը մտնելով նրա տուն և ձեռագրերից բացի ոչինչ չգտնելով, տանում են պատից կախված զգեստը։ Մեծ գիտնականը շատ է վշտանում, հոգեկան ապրումների մեջ ընկնում, այնքան ժամանակ, մինչև որ Աբովյան փողոցով անցնելիս Արուսյակի զգեստը պատահաբար տեսնում է մի կնոջ հագին։ Անմիջապես կանգնեցնում է նրան, հարցուփորձով իմանում, որ կինն այն գնել էր անծանոթ մի երիտասարդից, և պահանջում է տեղում հանել զգեստն ու վերադարձնել իրեն։ Բարձրացած աղմուկի վրա հավաքվում են մարդիկ, փորձում հանգստացնել պրոֆեսորին, սակայն նա անհող դողտ էր և պահանջում էր, որ զգեստն անմիջապես վերադարձնեն։ Չի օգնում անգամ ոստիկանական միջամտությունը, և միայն այն բանից հետո, երբ ոստիկանատանը Աճառյանը այդ զգեստի համար վճարում է կնոջը և թանկագին հիշատակը տուն բերելով կախում նախկին տեղում, նոր միայն վերագտնում է իր հոգեկան հանգիստը։ Բայց զգեստն այլևս խորթացել էր, դարձել անհարազատ, և Աճառյանը օտարացած շրջազգեստը իջեցնում է պատից ու փոխարենը կախում կնոջ յուղաներկ նկարը, իսկ ավելի փոքր լուսանկարը դնում իր գրասեղանին։ Այդուհետ նա հաղորդակցվում է լուսանկարների հետ։ Արուսյակից հետո միայնակ ապրելը բոլորովին փոխում է Աճառյանի կենցաղն ու բնավորությունը, ինչը մտահոգում էր իր ընկերներին, և նրանք որոշում են, որ իրենց ընկերոջը կփրկի միայն նոր ամուսնությունը։ Աճառյանը սկզբում անգամ լսել չի ուզում այդ մասին։ Արուսյակից հետո ով պետք է լինի, որ այդ տարիքում, իսկ նա արդեն 60-ին մոտ էր, իր հոգսերը հոգա ու հավատարիմ լինի իրեն։ Սակայն իր ապակա գնոջը պետք է գտնի ինքը և ոչ թե միջնորդ ընկերները։ Մի օր ընկերուհու հետ պրոֆեսորին է այցելում բժշկական ինստիտուտում սովորող իր ծանոթ Օլյան, ընկերուհու Սոֆիկի հետ։ Սոֆիկն անմիջապես գրավում է Աճառյանի ուշադրությունը։ Նա գեղեցիկ էր, բարեկազմ, բավականին համեստ էր երևում, և ամենակարևորը իր ուսանող ընկերուհիներից տարիքով էր, թեև իրենից շատ երիտասարդ։ Նա Օլյայից իմանում է, որ Սոֆիկն ամուսնացած և բաժանված է։ Նրանք սկսում են մտերմանալ։ Սոֆիկը հաճախ է հյուր գալիս Աճառյանի մոտ, իսկ մի օր էլ Աճառյանը հյուր եկած Սոֆիկին խնդրում է այլևս չգնալ և ապրել իր հետ, իր կողքին, ասելով, որ առանց Սոֆիկի կյանք չունի։ Հետո էլ ծնկի է գալիս հանգուցյալ կնոջ նկարի առաջ և մեղավորի նման ձեռքերը պարզելով դեպի նկարը ներողություն է հայցում նրանից, որ կարծես տվաճանում է։ Սոֆիկը չի դիմանում այդ տեսարանին և մնում է ընդմիշտ։ Այս կինը դեռ հետո պետք է մեծ դեր խաղար Հրաչի Աճառյան գիտնականի կյանքում ևս։ Նրա հետ հավասար կիսելով ու տանելով բաժին ընկած դժվարությունները, Չարաբաստիկ 37 թվականի հետ կապված, ուղիղ 18 տարի լինելով նրա հավատարիմ ընկերն ու բարեկամը։ Նրանք այդպես էլ պաշտոնական ամուսնություն չգրանցեցին։ Համատեղ կյանքից մեկ ամիս անց Աճառյանը մի գրություն համաձայնություն կազմեց, ըստ որի արձանագրեց ամուսնությունը։ Մեկ ամսի համատեղ կյանքից հետո մենք Աճառյաններս պայման ենք կապում փոխադարձաբար կապված մնալ իրար հետ ամուսնական անխզելի կապով։ Ոչ մի բան չպիտի կարողանա բաժանել մեզ իրարից, ոչ հիվանդություն, ոչ հաշմանդամություն, ոչ էլ աղքատություն։ Մինչև իսկ մեկս, եթե հետին չքավորության հասնի, մյուսը խոսք է տալիս չբաժանվել նրանից և չլքել նրան, մեր խոսքը հաստատում ենք, երթվելով մեր պատվի և մեր հոր գերեզմանի վրա։ 9 փետրվարի 1935 թվական, Երևան։
հազիվ էր կարգավորվել նրա անձնական կյանքը, բայց 37 թվականի մեղադրանքները ավելի քան 800 դաժան ու տառապալի օրեր խլեցին նրա կյանքից։ Հենց այդքան ժամանակն անցկացրեց Երևանի բանտում։ Ասում են, որ Սոֆիկը ամուսնու բանտարկությունից հետո ծածուկ խոհանոցի պատուհանից ներս է սողոսկել Աճարյանի աշխատասենյակ, որը փակված ու կնքված է եղել ոստիկանների կողմից և փրկել է ամուսնու արժեքավոր ձեռագրերը, թաղելով դրանք քեռու պարտեզում մի ծառի տակ։ Ձեռագրերը թաքցնելու պահից ի վեր այդ ծառը չեն ջրել, որպեսզի ձեռագրերը չխոնավանան։ Մտերիմների վկայությամբ Աճարյանը շատ հավատացյալ մարդ է եղել։ Դստեր Քնարիկ Աճարյանի պատմելով, հայրիկը ուրվա ընթացքում 4 անգամ աղոթում էր՝ առավոտյան, կեսօրին, ընթրիքին և քնելուց առաջ, և որպեսզի չմոռանա, թե քանի անգամ է աղոթել, ամեն աղոթելուց հետո թաշկինակի մի ծայրը հանգուցում էր։ Կյանքում բազմաթիվ տառապանքներ տեսած, բազում մղձավանջային օրեր ապրած մեծ գիտնականը շարունակեց դասավանդել համալսարանում մինչև մահը 1953 թվականի ապրիլի 16-ը։ Այդ օրը նա սովորականի պես գնում է դասախոսության, պարապում պարսկերենի դասը, վերադառնում տուն, սափրվում, թեև դա իր սափրվելու օրը չէր, ախորժակով ճաշում է, նստում բազկաթոռին ու գողունակությամբ դիմում կնոջը. «Սոֆիկ, ես երջանիկ եմ, փառք Աստծո, կինս առողջ է, աղջիկս առողջ, այսօր էլ կարողացա համալսարան գնալ և դասերը հաջող անցան. Հիմնական գործս վերջացրել եմ, ապրել եմ 77 տարի, կախարդական 2 թվանշան կող կողքի, վայելել եմ ամեն ինչ, տեսել այն օրերը, որ երասում եկի, հիմա ինձ համար ամեն ինչ վերջացել է»։ Սակայն տանեցիները չէին կասկացում, որ մեծ մարդու կանխատեսմամբ նա զգում էր իր մահը։ Դրանք Աճարյանի կյանքի վերջին պահերն էին։ Այդ օրը նա Ալմաստ օպերայի 2 տոմս էր գնել կնոջ և դստեր համար, ճանապարելիս նրանց համբուրում է, ավելի ուժգին սեղմում կրծքին և հուզվում։ Տանեցիները ոչինչ չեն կասկացում, այնքան սովորական էր նրանց համար մեծ ծերուն ու հուզմունքը։ Իսկ օպերայից տուն վերադառնալով նրան տեսնում են բազմոցին մեկնված, աչքերը փակ, ձախ ձեռքը գլխի տակ, աջ ձեռքին թաշկինակը, 3 ծայրերը ագուցված, 1-ը ոչ, 4-րդ անգամ չէր հասցրել աղոթել։ Ձեզ հետ հայուհի ռադիոհանդեսներ, մի սիրո պատմություն շարքից ներկայացրինք մեծանուն գիտնական, լեզվաբան, բարերանագիր, ակադեմիկոս Հրաչյա Աճարյանի սիրո պատմությունը։ Ավարտվեց հայուհի ռադիոհանդեսի այսօրվա թողարկումը, այն պատրաստել էր և արեց Մելանիա Միլունյանը, մոնտաժը Նադեժդա Դուլուխանյանի, հնչյունային ռեժիսոր Լյուդմիլա Ազատյան։